դա խաշտի մեզի կանչեց այդ բան ենուկյան ասում է դժվար դուզ ասի 10-15 տարի կքաշի մի կանչեց ով ասեց ենուկյան Ավ ինձ նամակրեք, ես հասկանում, հա? Անը նախկին վերահսկողական պետի մենը Կոմիտաս խորհրդային բազմաբնակարան շենքում ծառայեց։ Ու նախկին վերահսկողական պետը միատել որ Դավիթյան հայ վարչապետի խորհրդական։ Ես գնամ ներս, դուրս կամ նիստից ուշանում եմ, էլի, հետո դուրս կամ խոսանք, լավ։ 20 օր ձեզ նամակ եմ ուղարկել, ի՞նչ միասնից եմ, բայց պատասխան։ Ինձ եք գրել։ Այո։ Այո, ուրեմն տեսեք, այո, այո, տեսեք ասեմ ինչի համար, պատասխան չկա։ Այսօր գնալու եմ կնիքի հարց լուծեմ։ Հակ Ժորժ ջան, զրոյից կառույցը սկսում եմ։ Ես ես չեմ կարա պատասխանել։ Հասկանալի է, հասկանալի է։ Ուրեմն իմացի։ Սպասեք, հետո եւ մի ամսվա ընթացքում, անպայման։ Եվ մի ամսվա ընթացքում առասարակ նամակներին մի ամսվա ընթացքում դեռ աշխատում է, չէ՞։ Հա, դեռ ընդ։ Կասեք աշխատանքներում ինչ նորություն ունեք, ինչ դերերեք բացայտե, որտեղ նշում եք, որ երկու շաբաթ առաջ նոր եք աշխատել Նույն բանը կրկնելու եմ, այդ օրենսդրական այդ պահանջը, այդ գործընթացները պետք է իրականացնենք, որ կարողանանք աշխատող ունենանք եւ աշխատենք։ Էնպես որ Հենց այդ հարցերն են, կառուցվածքային խնդիրներն են հենց կարգավորում, որ կարողանանք ուրեք մտնելու առաջին։ Արդեն ասել եմ, պաշտպանության նախարարություն։ Գնումների մասին։ Ոչ միայն։ Առասարակ պաշտպանության նախարարություն։ Մանավանդ իմ ինֆորմացիաների հետ կապված։ Մանավանդ Արմենիա։ Այո։ Արմենիայի հիվանդանոցը խայտառակ վիճակում։ Սպասեք, կտեսնեք։ Ծավալների մասին։ Սպասեք, կտեսնեք, էլ ես չեմ ուզում ոչ պրոֆեսիոնալ խոսքեր տամ։ Սպասեք։ Առասարակ ես ասել եմ, որ այս կառույցին լիազորված շատ մեծ օրենքով բավականին մեծ լիազորություններ է տրված։ Ամբողջ պետական համակարգի այդվում ինչ որ չափով տեղական ինքնակառավարման մարմինների վերահսկողությունն ենք իրականացնելու ու ուղղակի ռեսուրսների խնդիրը առաջնահերթության հարց պետք է լուծենք։ Առաջինը, որ կառույց ենք մտնում, հետո որ կառույց ենք մտնում, ըստ որ թող բոլորը մեզ սպասեն։ Բնի կասկածների մասին մի քիչ մանրամասն։ Չեմ ուզում հիմա մանրամասնեմ, ճիշտ չի մանրամասնելը։ Լավ եղեք։